Հռչակագիր Հայաստանի անկախության մասին ընդունվել է 23 օգոստոսի 1990 թվականին։ Հայկական ԽՍՀ Գերագույն խորհուրդը արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, դիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև, համայն հայության իգզերի իրականացման եւ պատմական արդարությունը վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից և միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ինքնորոշման իրավունքը, հայկական ԽՍՀ-ի ու Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին հայկական ԽՍՀ-ի Գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա զարգացրեց 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը, հրճակում է անկախ պետության հաստատման գործընթացի սկիզբը։ Առաջին, հայկական ԽՍՀ-ն վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն, կրճատ Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունն ունի իր դրոշը, զինանշանը և հիմնը։ Երկուս, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, օժտված պետական իշխանության գերակայությամբ, անկախությամբ, լիիրավությամբ։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում գործում են միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները։ Երեք, հայց պետականության կրողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որն իր իշխանությունը իրագործում է անմիջապես և ներկայացուցչական մարմինների միջոցով։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը սահմանադրության և օրենքների հիմնան վրա։ Հանրապետության ժողովրդի անունից հանդես գալու իրավունքը պատկանում է բացառապես Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդին։ 4. Հայաստանի Հանրապետության տարածքում բնակվող բոլոր քաղաքացիների համար սահմանվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Արտերկրի հայությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիության իրավունք ունի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են նրա պաշտպանության և աջակցության ներքո։ Հայաստանի Հանրապետությունն ապահովում է իր քաղաքացիների ազատ ու իրավահավասար զարգացումը անկախ ազգությունից, ռասայական պատկանելիությունից և դավանանքից։ 5. Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը և սահմանների անձեռնմխելիությունը ապահովելու նպատակով ստեղծում է Գերագույն խորհրդի ենթակա սեփական զինված ուժեր, ներքին զորքեր, պետական և հասարակական անվտանգության մարմիններ։ Հայաստանի Հանրապետությունը ունի ԽՍՀՄ սպառազինության իր մասնաճաշնի իրավունքը։ Հայաստանի Հանրապետությունն ինքն է որոշում իր քաղաքացիների զինվորական ծառայության կարգը։ Այլ երկրների զորամասները, նրանց ռազմական բազաները և շինությունները կարող են տեղաբաշխվել Հայաստանի Հանրապետության տարածքում միայն նրա Գերագույն խորհրդի որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կարող են օգտագործվել միայն նրա Գերագույն խորհրդի որոշմամբ։ Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ վարում է անկախ արտաքին քաղաքականություն, անմիջական հարաբերություններ է հաստատում այլ պետությունների, ԽՍՀՄ ազգային պետական կազմավորումների հետ, մասնակցում է միջազգային կազմակերպությունների գործունեությանը։ Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, հողը, ընդերքը, օդային տարածությունը, ջրային և այլ բնական պաշարները, տնտեսական, մտավոր, մշակութային կարողությունները նրա ժողովրդի սեփականությունն է։ Դրանց տիրապետման, օգտագործման և տնորինման կարգը որոշվում է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հայաստանի Հանրապետությունը ունի ԽՍՀՄ ազգային հարստության, այդ թվում ոսկու պաշարների, ալմաստի և վալյուտային ֆոնդերի մասնաճաշնի իրավունք։ Հայաստանի Հանրապետությունը սեփականության բազմաձևության հիմնան վրա որոշում է իր տնտեսվարման սկզբունքները և կարգը, հիմնում սեփական դրամ, ազգային բանկ, ֆինանսավարկային համակարգ, հարկային և մաքսային ծառայություններ։ Հայաստանի Հանրապետությունը իր տարածքում ապահովում է խոսքի, մամուլի, խղճի ազատություն, օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների տարանջատում։
bazma kusatsutyun, kusatsutyunneri irava havasarutyun, irava marmineri yev zinvats ujeri apakhakakanatsum. Hayastani harapetutyuna apovume hayreni vorpes petakan lezvi gortsarnutyuna, harapetutyan kyanki bolor volortnerum stertsum kertutyan, gitutyan yev mashakuti sepakan hamakark. Hayastani harapetutyuna Satar ekandum 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Սույն հռչակագիրը հիմք է ծառայում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մշակման, իսկ գործող Սահմանադրության մեջ փոփոխությունների եւ լրացումների կատարման, պետական մարմինների գործունեության, Հանրապետության նոր օրենսդրության մշակման համար։ 23 օգոստոսի 1990 թվականի քաղաք Երևան